Kristallayn hamovjur patmakan aghpyurits Ունենած քանի քպականի այն կստիպելու որ ասֆալտ ուտեն բորդուրները լիզեն այս խայտառակ ցուցանիշներից հետո Ես խորհուրդ կտամ որ ինքը օրինակ ծառայի այսինքն ինքը մի հատ մեզ կտոր վերցնի ամտեսի հա վեցիկա դուք տեսել եք մի բանի կհամտես ինքը ինչ վերցնա ուտում Ա թող ինքը սկսի ուտել համել Պապիկյանի ու այս Սանուսյան գնելի աշխատանքի բանը որակը կարաս դուքի Ա մոտեցում եմ Հա հիմա տեսեք ինքը ինչ անելու քանի ասանք Սանուսյան ասեցի հիշեցեք Ուրեմն հիմա ինքը որպեսի ժողովրդի ցասումը փորձի զսպել մի 6-7 նախարար այս երկրորդի մեջ փոխելու է Հա հա ինֆորմացիա ունեմ որ դրա համար ասեցի Սանուսյան որ ասիկ Սանուսյանին է փոխում Գրիգոր հա Մինասյանին է փոխում Գրիգոր Մինասյանին փոխում է Սիմիդին Հակոբ Սիմիդյան 3 հա Պեկի նախագահին է փոխում 4 Ռուստամ Բադասյան Այսինքն մի 6-7 հիմնականներին հիշեցի նշեցի հա վավ մենյու այդ Քերոբյանին է փոխում Հա, դերում եք այս մարդկանց ոչ մեկի ազգանունը կամ պաշտոնը, մարդ չէ հիշում, հիշում է նախկինում ինչի հետ են ասոցացվել կամ հիմա, այս 6-7-ի փոխելու է, ինքը փորձելու է ցույց տալ, որ իբր ազատվում է թիմի բալաստից, վստահություն ձեռքբերելու նպատակով, Ժորջան էս աշկին թոց փչել է, երկիրը մեկ մարդու փոփոխության կարիք ունի, դա Նիկոլ Փաշինյանն է, Երեք դուք հավացուցեցիք։ Այո, ուները եթե Սանոսյանի փոխի Սանտրոսյանին դնի, կամ ասենք կարող է Պապիկյանի փոխի, այն բամյան բակա էս, միշտ ասում եմ, հենց ասում եմ Պապիկյանին կարող է փոխի, միշտ գիտեք ինչից են վախում, մյա դեպուտատ ունի, եկին, Դավոյան է ինչ է, ասում եմ կարող է դրան տանի պաշտպանության նախարարը։ Ուշ, ուշ, ինչ էր ասում, Մարիամ, Դավոյանին Արմինե Ադիպիկյանին չէր ասում, ուշ, Այդ երաս մոտ հուշվազությունը բանա, դրա համար ասում եմ ում կփոխի, ինչ կանի, այդ հայտնի պրիոմա էլի, հիմա պիտի փորձեն սրանց վրա գցել այս ընտրությունները, ասեն, օյ վարկաբեկված են, ես չեմ զարմանում օրինակ սենց մի հատ հեքիաթ օրինեն, որ տակից նախկինները Ինչ նախկին չկա այստեղ այդպեսի Դրա համար ասում եմ Ինչ ասեմ ժողովուրդ Ինչ Ժորջան ինչ կասեն լուրջ չվերաբերվեք ուրեմն այդ իշխանությունը տապարվել է ոչ մի Գրիգոր Մինասյան ոչ մի գնել Սանուսյան ոչ մի Ռուստամ Բադասյան ոչ մի եղանակ փոխող չի ու այդ մարդիկ ոչ էլ բանը ձեզից ձեր են ուզել ոչ էլ դուք եք իրաց ձեն տվել դուք ձենը տվել եք Նիկոլ Փաշինյանի, ներեք էլ Նիկոլ Փաշինյանի չափալախ ասրեցիք, հետևաբար իրան եք ասեք գնա, ոչ մեկի գնալու կուտը չուտեք, հետ եմ ուզում ասեմ ժողովրդին։ Եվ ամենակարևորը այսօր ընդդիմադիր այդ ուժերին, որ պետք է դիմանալ, գիտակցելը, որ եթե անգամ, եթե Նիկոլը մնաց, մենք բոլորս ենք կործանված, Իսկ եթե Նիկոլը գնաց, ուրեմն դու Ես ասել եմ Դավաճանի պիտակով եք շարունակել հատկապես որ այսօր եթե Նիկոլի կարկառուն թիմակիցներ ուզում են փախչել իր մոտից այդ ինֆորմացիան արդեն էս բան շատ ակտիվ պատտ մի Արարատ Միրզոյանով ալենով հասկանում են չէ որ էս վերջը մոտեցել է ուրեմն դու Իրանցից ամենահեռատ իմանցից ամենահեռատեսը բաններ այն Կին աղջիկը Լիլիթ Մակունցը Չէ Լիլիթ որը առաջինը թռավ թիմից Լիլիթ որտեղ դես պատասխանես տա Առաջինը թռավ թիմից ինքը հետ չեն գալ հանգիստերի Այրան ենք հետ չի ասեմ ժող ԿՊ-ականներին որդ կարակ մի պատրվակով գնացեք արտասահման մի եկեք Մեկա վերջում բոլորի վերջը բոլորիդ վերջում մեկա փուրնատալու գինել չունեք որի շոր մեկը ձեզ առնի դրանով կոմպենսացնի ձեր մեղքերը երեք ապացուցվեց այդ ու ամենակարևորը որ ժամը 2-ի թե 3-ի կողմերը զանգում եմ միջև ժամը 2-ը ավելի շուտ 3 գիշեր զանգում եմ մեր լրագրող գործընկերներին ովքեր ԿՊ-ի շտաբում են ասում եմ բանա ասում են հեսա 52-53% խփում եք երկուսից հետո ինչ վիճակ է բանի խիտ է լրագրողների հետ հանդիպող չկա
Այսքան տեսնեն դա չի օգնում։ Բա որ ասում ենք Վահագին մի նշանակի Հովակիմյան, օրինակ Մկուճյանի պես ինտելեկտուալ ուներ կարողանում էր։ Չէ, Վահագին չէ, թողնի այն միստերի բկից բռնի, Վահագին։ Չէ, որ նկար էր գոնը, չէ, Վահագը, ուրեմն ոչ Վահագը, ոչ դաժե Տիգրան Ավինյանը այդ կատակարեցի, ոչ Ալեն Սիմոնյանը, չնայած Ալեն Սիմոնյանը թքելու համար հաստատ պատասխան է տալու, ոչ որևէ մեկը, այնտեղ դեր չունեն։ Սա անվստահությունն է Նիկոլ Փաշինյանին։ Ես վստահ ասում, կարա Ավինյանը 32-5-ի փոխարեն 32-7 ստանար, եթե վերջի օրերին այդքան ակտիվ Փաշինյանը չլներ։ Ընդ որում ոչ միայն դուք դες բան տեսել եք լավ ժողովուրդ, այս խայտառակությունն է, խայտառակությունն է։ Ես տեսել եմ, որ իշխող կուսակցության ղեկավարը, որը երկրի ղեկավարը նաև, ասենք իր թիմին շնորհավորում է ընտրություններում հաղթելու կապակցությամբ կամ կառավարություն կազմելու կապակցությամբ, բայց ես պատմության մեջ քաղաքագետ լինելով 30 տարի քաղաքագիտությամբ եմ զբաղվում, պատմության մեջ դեռ չեմ տեսել, որ երկրի ղեկավարը, որ կառավարող կուսակցության ղեկավարը իր առաջին համարին թիմի շնորհավորի բանավեճում լավ ելույթ ունենալու համար։ Ես ես բան քաղաքագիտության մեջ չեմ տեսել, 30 տարից զբաղվում եմ այդ գիտությամբ, հələ որևէ երկիր չեմ տեսել, այս զուգարան գնալու համար շնորհավորի, հաց ուտելու համար շնորհավորի, չգիտեմ ինչի համար շնորհավորի, բալավ այսքան մանկամիտ, այսքան նշաձողը ցածրացրած չկան։ Հիմա կարճ Արցախի մասին երկու բառ եմ ասեմ, անցած անգամ ձեր տաղավարում ես ասել էի, որ Արցախի իշխանությունը մենակ մի դեպքում կողջունեմ նոր, չնայած ցանկացած դեպքում իրանց ես ողջունել եմ, մի նկատի ունեմ, կողջունեմ իրանց ընկալը, եթե տղամարդավարի գնան ծանր, բայց պատասխանատու լուծումների Արցախում հայերի ապրելու իրավունքը երաշխավորելու համար։ Դեռ Արայիկը բացի են, որ Նիկոլի դեսանտներ Ղարաբաղում, միատ ուրիշ իշխանություն ուներ, ինքը շատ սովորական կամային հատկություններից զուրկ մարդ էր, որոշում կայացնել չէր կարում, սենց թող մեր որոշումը ինքը գա էլի, ինչի պատճառով էս հումանիտար ճգնաժամը, հիմա ուրեմն կարգավիճակի հարցը Նիկոլը թաղել է, սուբյեկտության հարցը թաղել է, մենք պիտի Արցախում լուծենք, այնտեղ ժողովրդի ապրելու խնդիր, Արցախի գործող իշխանությունը Շահ Ամիրյանի ղեկավարությամբ ու կոնսոլիդացիայով, այի որի մեջ մտնում են նաև նախկին նախագահները, նաև Ռուբեն Վարդանյանը, նաև հայեղափոխական դաշնակցությունը, իրենք բոլորով միասին շատ ողջամիտ որոշում են կայացրել, որ տեսեք ոնց կարա արցախցին իր հողին պինդ մնա, եթե սովամը չլինի, եթե հումանիտար ճգնաժամը չխորանա, եթե հիմա մարդիկ լուծում են գտել, որը ա հումանիտար ճգնաժամը կմեղմի, որտեվ երկու կողմից բեռներ են մտնում, ընդ որում Կարմիր Խաչով ու ռուսներով երկու կողմերից էլ, եւ բ էսկալացիայի լարվածությունն էլ կթուլանա, որովհետեւ եթե Ադրբեջանն էլ այդ հետ համաձայնությունը պարզ է, չէ՞, էսկալացիան թուլանալու է, որովհետեւ սա լուծում է, որը ծանր լուծում է, բայց ստեղծված իրավիճակում միակ ողջամիտ լուծումն է։ Գիտեք ինձ ինչն է զարմանալի, բոլոր են մարդիկ, որոնք մի երկու շաբաթ առաջ ասում են, Արայիկ ուզում է գնա դիալոգի, ես մարդիկ խանգարում են իրան դիալոգի, հիմա ասում են, յա այս համաձայնել է Աղդամի ճանապարհ բացել, ոչ, այդ Աղդամի ճանապարհով ադրբեջանական բեռներ չեն, ուրեմն եթե մի րոպե եթե Աղդամի ճանապարհը բացվում է, դա Շահ Ամիրյան Սամվելի կամ Բակո Սահակիչի կամ մյուսի մեղքը չի, Աղդամի ճանապարհ բացվում է, որտեղ գնացել է անցած տարվա հոկտեմբերի 6-ին Պրահայում, որ Լեռնային Ղարաբաղը սարքել է Ադրբեջանի ներքին հարց, հիմա ստիպված մարդիկ ստեղծված իրավիճակում իրավիճակ են փրկում, այսինքն ով է մեղավոր, որ Աղդամի ճանապարհը հրապարակեք է, բանը Բակո Սահակյանն էր բանակցողը, թե ասենք բանը Շահ Ամիրյան Սամվելը Պրահայում, որ ստորակ, որ ասում էր բանը, իմիջիայլոս մի հատ հետաքրքիր բան էլ ասեմ ու երևի ամփոփեմ, Նիկոլը ասեց
Արցախը Հայաստանը եւ վեր ստացանք Արցախը Ադրբեջանը եւ վեր։ Նիկոլը ասում է Հայաստանը ՀԱՊԿ չէ, վերջում ավելի է մեծանալու Ռուսաստանից Հայաստանի կախվածությունը, հիշեք։ Նիկոլը ասես ԿՊ-ն համոզիչ եւ վստահ հաղթանակ է տանելու ու ԿՊ-ն պարտվեց։ Հետևաբար ուզում եմ ասեմ, որ ինքը բանը այն ծերացած կենթանիների պես կորցրել է նաև քաղաքական օտարությունը։ Իրա բոլոր ասածները այլևս հակառակ էֆեկտ ունեն, բայց